որևէ թեկնածուի հաղթանակի մասին որոշումը կայացնելու ընտրողը մայիսի 6-ին 30 վայրկյանների ընթացքում։ Կապենք, կտեսնենք։ Իսկ այս նիստի ընթացքի մասին ինչ կասի պարոն Փաշինյան։ Դե դուք տեսնում եք բոլորը ձեր աչքով տեսակ, մենք ունենք ընտրատարածքային ընտրական հանձնաժողով, որը արդեն իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշմամբ դա հաստատվել է, որ չի տիրապետում օրենքների։ Եվ այսօր էլ դուք տեսակ ըստ էության զավեշտ է, իրենք ոչ թե վարչական վարույթ են իրականացնում, որ որոշում կայացնեն, այլ իրենք ունեն սեյֆում պահած որոշում, ուզում են այդ վարչական վարույթը ունեն ծռեն, դզեն, փչեն, որ հարմարեցվի իրանց որոշմանը, բայց խնդիրն է նա, որ այս դեպքում դա չի ստացվի, որովհետև մենք ունենք փաստեր, անհերքելի փաստեր, ու դուք տեսաք, որ վարչական վարույթի ընթացքում մեր ներկայացած փաստերը որևէ ձևով չհերքվեցին, սա նշանակում է, որ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը մի ժամ հետո պետք է կայացնի որոշում Սամվել Ալեքսանյանի գրանցումը ուժը կորցած ճանաչելու հարցով դիմել դատարան, որովհետև դուք մեզ ներկայացրած փաստերին ոչ մի հակափաստակ չհնչեք։ Ըստ ձեզ այդպես էլ կլինի։ Ես չեմ կարող կանխատեսել ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի անելիքը, ես չեմ ասում, թե ինչ կլինի ըստ ինձ, ըստ հանձնաժողովի, ես ասում եմ, ինչ պետք է լինի ըստ օրենքի։ Եթե այդ որոշումը կայացնեմ, ինչ կանեմ։ Որ որոշումը։